Ունաև արցանց մեզ հետևելու համար։ Առաջարկում եմ երեկոն ամփոփել Կոմիտասի Կռունկով հայտնի թավջութակահար Յոյո Մայի կատարմամբ, որը նա նվիրել է Վարդան Գրեգորյանին և Ավրորա մարդասիրական նախաձեռնությանը։ Սա մի հատված է 2020 թվականին Նյու Յորքի հանրային գրադարանում տեղի ունեցած Ավրորայի երախտագիտությունն ի գործ միջոցառումից։ Հաճելի ունկնդրում բոլորին և շնորհակալություն մասնակցության համար։ Good evening. My name is Yo-Yo Ma, and it is a great honor for me to be here tonight. Նախ եւ առաջ դուք եք ասել, որ մեծ պատիվ է ինձ համար այսօր երեկոյան ձեզ միանալու, ողջունում եմ ձեզ Բոստոնից, տոնելու Ավրորայի մարդասիրական նախաձեռնությունը. Ինձ համար ավելի հաճելի բան չկա ներկա լինել մի կազմակերպությունում, որը տոնում է լավ գործերը, հույս հաղորդելով ավելի լավ հասարակության ձևավորման համար։ Այսօր երեկոյան երաժշտությունը, որ ես կփորձեմ ձեզ համար վերարտադրել, անձամբ ես կցանկանայի նվիրել Վարդան Գրիգորյանին։ Նա ինձ համար առաջին հերթին գիտնական է, մտավորական և իմաստուն մարդ։ Առաջին անգամ Վարդանին հանդիպեցի Մետաքսե ճանապարհի ծրագրի մեկնարկին, ինձ ծանոթացրեցին, և ես ուղղակի հրապուրված էի, թե ինչպես էր նա կարողանում շփվել պարսկերենով, արաբերենով, և կարողանում էր նաև փայփայել Պարսկաստանի արաբական երկրների արժեքները, հրեական արժեքները, քրիստոնեական արժեքները, և ես կցանկանայի այժմ մի երաժշտական կատարմամբ հարգանքի տուրքը մատուցել Սփյուռքի բոլոր հայերին ամբողջ աշխարհում, Կռունկը շատ հատուկ է ինձ համար, որտև վշտի և հույսի խառնուրդ է։ Ես վստահ եմ, որ հենց այդ համադրությունը Վարդանն է, մի մարդ, ով ձեզ հաղորդել է խոհեմություն, իմաստություն, այն հույսը, որ մենք այսօր փորձում ենք համադրել վշտի հետ, որը կա շատերի սրտերում այս պահին, այնպես ինչպես եղել է 100 տարի առաջ։ Որպեսզի կարողանանք ստեղծել ավելի լավ աշխարհ։